Վարձկան հովիվը մեծակույն սպառնալիքն է եկեղեցվո, ան կներկայանա իբրև հովիվ, բայց իր սիրտը գծված է շահին, ան չառաջնորդեր հոդը դեպի փրկություն, այլ կշահագործե այն, մեկ կողմէ ժողովուրդը կդառնա անպաշտպան քայլերու դեմ, մյուս կողմէ կխախտվի եկեղեցվո հեղինակությունը, երբ հոգևոր առաջնորդները կլրեն քաղաքական ճնշումներու դիմաց, երբ կհաշտվին անիրավության հետ, անոնք վարձկաններու դեր կխաղան, օրինակ, երբ կաթողիկոսը լուր կմնա ահաբեկչական գործերու դիմաց, կամ երբ պատրիարքը կմերժե ընդունել ասկի վարչապետը օտար տիրականներուն հաջողանալու համար, այս բոլորը վարձկաններու վարքագիծ է, անոնք ոչ թե կպաշտպանեն իրենց հոդը, այլ կփախչին քայլեն։ Վտանգը նաև այն է, որ ժողովուրդը կհուսախաբվի ու կդառնա անտարբեր հավատքի հանդեպ։ Ուստի վարձկաններու վտանգը միայն անհատական չէ, այլ ամբողջ հավաքական գործանումի պատճառ կդառնա։ Այսօր մեզի պետք են ոչ թե վարձկաններ, այլ Քրիստոսին նմանող հովիվներ։